Ընդունվեցի Մոսկվա, համալսարան, անտարտեխնիկական ինստիտուտ էր կոչվում, հետո դառավ ակադեմիա, հիմա Բաումսկի այդ համալսարանի մաս է։ Իրականում ես եկա եւ ծանոթացա մի հայ տղու հետ, ով եկավ ինձ հայերի հետ ներկայացրեց, ծանոթացրեց, ասենք այդ սեպտեմբեր ամիսն էր, այդ վաղ զաուչնիկներն էին եկել, այդ հեռակա սովորողները, ընդհանուր մոտ մի 40 հոգի էին, տարիքով են վաղ իմ համար 40 տարեկան մարդը շատ տարիքով մարդ էր։ Հիմա է չէ, որ երիտասարդ է։ Այո, եւ գիտեք ոնց շատ հետաքրքիր էր, ինչ որ լավ ա որ շատ են հայերը բանստեղ, հետո անցավ մեկ ամիս, ես տեսա որ գիտեք ոնց հայերի հանդեպ այնքան էլ ինչ որ վերաբերմունքը այնպես չէ, հարգանքով չի, այնտեղ ավելի շատ էին չեչենները, որովհետեւ ինստիտուտը ինքը փակ ինստիտուտ էր, ու արտասահմանցիներ համարը չկային, մի հատ բուլղարացի էր ինչ որ, դա էլ արտասահմանցի են վաղ չէր հաշվում, էլի, ինքը սովետի ժամանակ սովետական կարելի ասել երկիր էր Բուլղարիան եւ շատ էին չեչենները շատ մոտ մի 150 հոգի ասենք իրանց այդ ռաբֆակն էին գալիս ընդունում այդ ոնդեից բանակ էին ընդունում քչերն էին շարունակում սովորելը բայց իրանց ոնց որ շատ էին եւ ասենք այդ վերաբերմունքը հայերի նկատմամբ ես զգացի որ հայերը ոնց որ ավելի չեչենները ուժեղ են sense ասեմ եւ 16 տարեկան լինելով հանդերձ ես կարողացա համախմբեմ հայերին սկզբից, բայց մենք ինչ արեցինք, մենք սկսեցինք հայերին սովորացնել, թե ոնց պետք է համախմբեն եւ ոնց պետք է կռիվ անեն չեչենների դեմ, որ չեչենները սկսեն եւ ես ձեզ ասեմ, կես տարի հետո իրականում եւ միջով դեռևս հետո էլ եմ այցելել իմ ինստիտուտ, այնտեղ էլի հայերի հետ շփվելուց, հայերի պատիվը շատ բարձր էր, այնտեղ դրանից հետո շատ էին հարգում մեզ, դա այդտենց ինչ որ պատմություն էր, որ 16 տարեկան տղեն կարողացավ մի ավորի տարիքով մարդկանց եւ ոչ այդքան ինձանից ասենք այնտեղ մի գտած սկզբից 2-3 հոգի տղա էին, 2 հոգի Շամշադինից էին, 2 հոգի Երևանից էին, համարյա թե ինձ 2 տարի էին մեծ ինձանից, դե 2 կուրս բարձր էին։ Այ իրանց հետ միասին մենք կարողացանք այդ ամենը չանենք։